Աղջիկս, ոնց ասեմ, պիտի ամեն ինչին դիմանաս, ցավը տանեմ, ամեն ինչին պիտի դիմանաս, շատ չխորանաս, աշխատի լավություն անես, հաց մենակ չուտես։ Միշտ կողքինիդ նայես, որ պակասա, նայես, ուղիղ գնա մատաղը տնեմ, լավ, լավ, լավ։ Կպտտվեմ, չմտածես հանգիստ։ Ճանապարհը հստակ գիտես, այսինքն, ճանապարհը լավ Ճանապարհները հստակ գիտեք, լավ հիշում եք։ Հա, հա, հա։ Հիշողությունից չեք բողոքում, ամեն ինչ լավ է։ Ես գիշերները այդքան քուն չունեմ, ես կարդում եմ։ Շատ լավ գրականություն ունեմ։ Միաժամանակ էլ գրադարանի հետ կապնված եմ։ Ես գրքեր եմ կարդում։ Հիմա ինչ գրքեր եք կարդում։ Հիմա ձեռքիս անունները չգիտեմ, բայց շատ լավ գրքեր ա, նոր գրողներ են։ Հավանում եք նոր գրողներին։ Հա։ Նոր սերնդի գրողներին։ Հա, լավ Իսկ են։ տարբերությունը շատ էր հին գրողների, ներկայիս գրողների։ Ո՞րն էր ավելի լավը ձեր սրտինը։ Հինը։ Մեր Մուրացյանը, մեր Ռաֆին, մեր Շիրվանզադեն, էլով ունենք է ընտիր ընտիր։ Գրականություն գնա 1000 գիրք ունեմ, ռուսական հատորները ամբողջ։ Մեր հատորները լավ գրականություն ունեմ աղջիկս։ Տեսողությունից չեք դժգոհում։ Բոլորովին աչքիներով շատ լավ գիշերն եմ կարդում, ցերեկը չեմ կարդում, գիշերը պառկած գնամ 5-4 ժամ Կարդում եք գիշերը։ Կարդում եմ։ Բա ե՞րբ եք քնում, չեք հանգստանում։ Այ քիչ եմ քնում։ Իսկ այդ քիչ քնելը չի հոգնածնում, օրվա ընթացքում հոգնածություն։ Ցերեկը հիմա թեթև եմ։ Ամառը շատ եմ գործանում, կոնսերվաներ, կամպոտներ երեխեքիս համար, թոռներիս, ծոռներիս համար։ Իրանք ինչ որ սիրում են, ես պարտադիր անում եմ։ Հիմա գնանք, ինչ սիրտդ կուզի, կամպոտ հանեմ, խմեք։ Մերսի շատ, շնորհակալություն։ Հրանուշ տատ, կյանքի իմաստը որտեղ փնտրենք։ Առողջ լինենք, ուրախ լինենք, ոչ մեկին ցավություն չպատճառենք, լավ լինենք, բարի լինենք, ամենակարևորը։ Всё։ Ձեր կարծիքով բարությունը հիմա պակասում է։ Հա։ Հիմա շատ է պակասում, որտեւ հիմա հարևանություն չկա բոլորովին։ Չկա, չես ճանաչում հարևաններիդ արդեն։ Ես արդեն 80 տարի ապրում եմ այս շենքի մեջ։ Շատ լավ ժողովուրդ են չտեսնված, մի ինձ նմանները մեռել, շատ մեռել են, հիմի ջահելությունն են, ջահելությունն ինձ հետ ինչ պիտի անի, ոչ մի բան։ Քանի տարեկան եք։ 96։ Ո՞ւր եք գնում։ Ո՞ւր եք գնում։ Գնա հայրենիք տուն։ Բա ո՞ւր էիք գնացել այսօր։ Եկեղեցի։ Եկեղեցի։ Ամեն շաբաթ գնում եք։ Չէ, մաման մեռնի քեզ։ Երբ որ խելքս փչում է, գնում եմ էլ։ Շատ լավ։ Մենակ գնում եք։ Մենակ կարողանում եք գնալ։ Ձեր երկարակեցության գաղտնիքը ո՞րն է։ Ձեր երկարակեցության գաղտնիքը ո՞րն է, երկար ապրելու գաղտնիքը։ Որ լավ ընտանիք ունեմ, ունեցել եմ, ամուսինս չտեսնված լավն ա, ղարաբաղցի ա, ես տեղից եմ, ամուսինս ղարաբաղցի ա, 25 տարի մահացած ա, բայց իմ թոռներս, ծոռներս, տղես շատ ուշադիր են հանդեպ ինձ, քեֆ ուրախություն որ լինի, առաջինը ես պիտի սեղանին նստեմ, ես տեղ ունեմ։ Տեղ ա լինում, որ ղեկավարում եմ, հələ հիմա չէ, առաջ շատ հարսանիքներ, շատ քավորություն եմ ունեցել, շատ-շատ լավ կյանք եմ ունեցել, էլի։ Փառք Աստծու, հիմա ոչ պարտք ունեմ, ոչ էս, ոչ էն, թոշակ ստանում եմ, շատ լավ ապրում ենք, ես ու տղես։ Իսկ թոշակը բավարարում ա ձեզ։ Չէ, չի բավարարում։ Ճիշտն ասած, երկու սենյականոց կվարտիրա ունենք, վարձով ենք տվել։ Հա, շատ լավ։ Տիկին Հրանուշ, դուք գիտեք, որ 100 տարեկանը լրացած անձանց քաղաքային իշխանությունը որպես պատվովճար 1 միլիոն դրամ է տալիս։ Ձեզ մնում է 3 տարի ու կստանաք այդ գումարը։ Չէ, չգիտեմ։ Մաման մեռնի քեզ, երեխեքս առողջ լեն, լավ լեն, միլիոն, ես շատ միլիոններ եմ տեսել, բոյիդ մատաղ, շատ հարուստ եմ եղել։ Ինչով էիք հարուստ։ Ես նախ կարանող եմ եղել, երկրորդ ամուսինս ավտոբուսի պարկում ինժեներ ա եղել, տղես 3 դիպլոմ ունի ավարտած, Պոլիտեխնիկ, Մոսկվա, թեթև արդյունաբերություն, ստեղ էլ էլի թեթև արդյունաբերություն, աշխատել են, ես չեմ աշխատել, տանը կար եմ արել, շատ լավ ենք եղել, շատ, փառք Աստծու, հիմա էլ լավ եմ, ճիշտ է, շատ վիրահատություններ եմ տարել, ստամոքս, լեղապարկ, կույրաղիկ, բայց սանատորիաները շատ եմ եղել, տարին 2 անգամ, առաջինը լինում էի մոռացա, Էսենտուկի առաջինը, ամառը, ձմեռը կամ մեր Արզնի Հանքավան Ջերմուկ։ Տարին 2 անգամ, 30 տարի։ Այդքան ձգել եմ, որ հետո վիրահատել են, փառք Աստծու, շատ լավ եմ, չեմ բողոքում բոլորովին։ Ես ուղղակի ընկել եմ մեքենայի մեջ։ Ես Ինչ անենք, երկար ապրենք, Հրանուշ տան։ Ներվս բորբոքվել է, դրա համար էլ փետով եմ։